այսօր մեր եթերում։ Ձկնաբուծությունը որպես գերակայող առաջընթաց է ապահովել։ Սիբիրախտի կանխարգելումը։ Ձկնաբուծությունը մեր հանրապետության առաջընթաց ունեցող ճյուղերից է։ Կառավարության 2012 թվականի միջոցառումների ծրագրով այն համարվել է գերակայող, որի առաջնահերթ խնդիրներից է արտադրության և արտահանման ծավալների աճի ապահովումը, Ռուսաստանի Դաշնություն ձկնամթերք արտահանողների թվաքանակի ավելացումը։ Ճյուղում առկա հիմնախնդիրները համակարգում է կառավարության կողմից ընթացիկ տարում ստեղծված միջգերատեսչական աշխատանքային խումբը։ Արարատի մարզում գործող ձկնաբուծական շատ ընկերություններ ընթացիկ տարում տնտեսական լուրջ առաջընթաց են արձանագրել հայրենական արտադրության ձկնատեսակներով ապահովելով թե ներքին և թե արտաքին շուկաների պահանջարկը, դրան իապես նպաստել է նոր տեխնոլոգիաների ներդրումը։ Օգտագործում ենք օդամղիչներ, տարածքում բոլոր երևում են։ Ջուրը ոչ թե օգտագործում ենք մեկ անգամյա, այլ 4 անգամյա։ Հետագա ծրագիրը, որ ջուրը ամբողջովին ջրայեռացման այս կանալները չթափվեն, օգտագործենք եւս ֆիլտրացման միջոցով աշխատում ենք այդ ուղղությամբ, որպեսզի ջրի քանակի պակասելու հետ միաժամանակ մենք կարողանանք ձկան արտադրության ծավալները ավելի մեծացնենք։ Տնտեսությունը իրենից ներկայացում է կիսափակ ցիկլով աշխատող տնտեսություն, որտեղ որ ջրի օգտագործումը մենք անում ենք մոտավորապես 5 անգամ ավելի իր 1 լիտրի ուրեմն արտադրողականությունը բացացել ենք մոտ 5 անգամ ավելին։ Այսինքն, եթե մենք կարողանում ենք 1 կուբամետրի վրա ստանալ 10-12 կիլոգրամ սովորական պայմաններում պահելու, այս դեպքում մենք ստանում ենք մոտավորապես 60-70 կիլոգրամ 1 խորանարդ մետրից ձկան, արտադրություն, ձկնամթերք։ Նոր տեխնոլոգիաներից է նաև կերակրման ավտոմատ համակարգի ներդրումը, ժամանակակից կերախոհանոցի տեխնիկական վերազինումը։ Նորամուծությունը հնարավորություն է տալիս բարձրացնել աշխատանքի արդյունավետությունը, դյուրինացնել գործընթացները։ Ավտոմատ ձևով դա չափում է ջրի ջերմաստիճանը, սարքավորումների միջոցով, որը տեղադրված է բասեյների ներսում և ջրավազանի ներսում, և դրանից ելնելով տրված է ծրագրի մեջ նորմատիվները, կերի, որը ինքը հաշվելով կերակրում է, կորով կերակրում է ամբողջ ճանսվա ընթացքում։ Այսինքն մենք ունենում ենք մոտավորապես 20-30% ուրեմն կերի խնայողություն և ունենում ենք մոտավորապես 20-30% արագ աճ ձկան։ Եվ թթվածնի հարստացման մեթոդիկան էլ, որը տրվում է կոմպրեսատորների միջոցով, երբ որ ջուրը պտտվում է այրոլիֆտի միջոցով, ջուրը պտտվում է բասեյնի մեջ, մի քանի անգամ նույն ջուրը պտտվելու դեպքում մենք անթատ հարստացնում ենք թթվածնով։ Ոչ թե միայն մաքուր թթվածնով, այլ կոմպրեսատորով, որը դրսից օդը վերցնում է, խտացնում և մղում է դեպի բասեյնի մեջ և հարստացնում է ջուրը թթվածնում։ Դրա շնորհիվ է, որ մենք կարողանում ենք 1-ին 5 ավել անգամ պահել ձուկ 1 խորանարդ մետրի վրա։ Հաջողություններին զուգընթաց ձկնաբուծության ոլորտում կան նաև չլուծված խնդիրներ, որոնք թերևս խոչընդոտում են ճյուղի զարգացմանը։ Խոսքը մասնավորապես վերաբերում է ձկնաբուծության նպատակով օգտագործվող հողատարածքների կարգավիճակին։ 2005 թվականին կառուցապատելուց հետո այս շինությունները համարվեց ինքնակամ շինություն, կատեգորիան հողի մենք փոխեցինք 2011 թվականին, բայց վարկավորում վերցնելով կառուցած այս տարածքները դարձան այս Սայատնովա համայնքի սեփականություն, և հիմա խնդիրը առաջացել, որ մենք պետք է համայնքից գնենք աճուրդի կարգով 32 միլիոն ավել դրամ մուծելով մենք պետք է գնենք մեր իսկ կառուցած տարածքը։ Ես խնդրի լուծումը իհարկե վերադաս մեր կառավարությունը, պետք է առաջարկի ինչ-որ տարբերակներ, անցյալ տարի ընդունվեց օրենք, բայց դա ցավոք վերաբերում է միայն նոր կառուցողներին, մենք պայքարեցինք այս հարցի շուրջը, բայց դա մեզ չվերաբերվեց, 5 կառուցապատասներին չվերաբերվեց։ Միգուցե մեր կառավարությունը ընդառաջի մեզ, թեկուզ մաս-մաս, թեկուզ ժամկետ տրամադրելու, որպես այդ թեկուզ այդ գումարները մուծելով մենք կարողանանք հողի կատեգորիան փոխել։ Խնդիրներից մեկն էլ վերաբերում է ջրի թույլտվության ժամկետների երկարացմանը։ Թարափազգիների համար 1 ցիկլը իրանց կտևում է 7-8 տարի, երբ որ իրանք սև խավիար են տալիս։ Ներդրման ժամանակ բոլոր բանկերը հարցնում են այն բոլոր թույլտվությունները, այն բոլոր սերտիֆիկատները, բայց քանի որ տեսնում են դուք ունեք 3 տարվա թույլտվություն,
բոլորի մոտ հարց է առաջանում, բա որ 3 տարի հետո ձեզ նորից չթույլ տան շարունակել այդ ջուրը օգտագործել, այդտեղ մենք կանգնում ենք ինչ-որ մի փաստի առաջ։ Ես չեմ գտնում, որ եթե պետությունը ուզենա բոլորին արգելել ջուրը, պետությունը կարգելի, որովհետև եթե մարդը չի վճարում կամ պետք է այդ ջուրը պետությանը, միանգամից արգելանք կդրվի դրա վրա։ Բայց եթե կա թույլտվությունը, ինչ կարևոր է դա 3 տարին մեկ թարմացնել, իմաստը չեմ տեսնում։ Եթե պիտի տան 3 տարին մեկ, դե թող տան 15 տարով, չէ՞։ Հետո 15 տարվա ընթացքում, եթե ինչ-որ մի բան գլոբալ կփոխվի, գլոբալ կարելի օրենքը փոխել եւ ինչ-որ մի բան հարցի լուծում տալ։ Իսկ եթե ոչինչ չի փոխվի, մարդիկ գոնե կգնան ներդրողներ կան արտասահմանից, ասեն ինվեստիցիաներ են ուզում անեն, երբ որ տեսնում են 3 տարվա ժամկետ ջրի թույլտվությունը, բայց մենք 3 տարի հետո ի՞նչ է լինելու։ Ու մենք չենք կարողանում այդ հարցին պատասխանել։ Ձգնաբուծական տնտեսությունները, ովքեր մինչև այսօր չեն փոխել իրենց տնտեսությունների հողի նշանակությունը, նրանք ի վիճակի չեն եղել փոխելու, չեն ունեցել համապատասխան ֆինանսական միջոցներ։ Հիմնականում մնացել է փոքրամասնությունը, ովքեր այլևս ի վիճակի չեն նման գործընթաց իրականացնելու։ Սակայն պետք է ասեմ, որ այս գործընթացը ես գտնում եմ, որ սահմանադրական նորմի խախտում է, քանի որ եթե ձգնաբույծը գնել է գյուղնշանակության հող եւ վրան իրականացնում է իր նշանակությանը համապատասխան գյուղնշանակության գործունեություն, ուրեմն ինքը պարտավորված չէ այդ հողատարածքի նշանակությունը փոխելու։ Եթե ձգնաբույծը գներ գյուղնշանակության հող եւ նրա վրա ոչ գյուղատնտեսական գործունեություն իրականացներ, սա պարզ է, որ նշանակության անհամապատասխան գործունեությունն իրականացնելու համար պետք է տվյալ հողի նշանակությունը փոխվեր այլ կատեգորիա, ասենք արտադրականի։ Հողի կարգավիճակի վերջնական կարգավորումը հույժ կարևոր է, քանի որ այն լուրջ խոչընդոտներ է ստեղծում նաև բանկային գործընթացներում։ Եթե հողի նշանակությունը փոխված չէ տվյալ տնտեսության, այն գրավի առարկա, որպես այդպեսին դիտվել չի կարող, քանի որ տնտեսությունը կա, առկա է, գոյություն ունի, սակայն իր արժեքով չի գնահատվում, այն դիտվում է որպես գրավի առարկա համապատասխան բանկերի կողմից, որպես ազատ տարածք, որպես ազատ տարածություն, հողատարածք, եւ դա 25 անգամ ավելի ցածր է գնահատվում, քան իր իրական արժեքն է, եւ ձգնաբուծական տնտեսությունը 25 անգամ ավելի ցածր վարկ է ստանում, որպես ներդրումային վարկերի մասն է խոսքը, եւ ինքստինքյան 25 անգամ ավելի դանդաղում է իր զարգացումը, ձգնաբուծության զարգացման գործընթացը։ Ուստի ես Հայաստանի ձգնաբուծների անունից եւ հայ ձգնաբուծների անունից խնդրում եմ մեր երկրի բարձրաստիճան պաշտոնյաներին, որպեսզի կիրառեն համաներում գոնե մինչեւ 2008 թվականը կառուցված ձգնաբուծական տնտեսությունների համար կիրառեն 0 գործակից հողի նշանակության փոփոխման, կամ եթե գտնում են, որ իրոք սահմանադրական նորմի խախտում է, որի հարցում ես համոզված եմ եւ կասկածանք չունեմ, ուրեմն տարբերապես ազատեն ձգնաբուծական տնտեսություններից նման գործընթացի իրականացման պարտավորությունից։ Գյուղատնտեսության նախարարության կողմից համատեղ աշխատանքներ են կիրառվում, որպիսի փորձեն օգնել ձգնաբուծական տնտեսություններում հողերի կատեգորիայի փոփոխության եւ ջրի թույլտվության երկարաձգման հետ գործընթացին։ Իսկ 2012 թվականի վարչապետի հանձնարարականով գյուղատնտեսության նախարարությունը ներկայացել է վարչապետի որոշման նախագիծ արարացյան հարթավայրերում ջրի փակ եւ կիսափակ ցիկլին անցնելու վերաբերյալ։ 2012 թվականին ավելացել է ձկան արտադրության ծավալները, ավելացել են ձկան արտահանման ծավալները եւ նախարարության կողմից դա մշտական լինելու է հստողության կենտրոնում։ Հայկական ձուկը համայն եւ որակական հատկանիշների շնորհիվ մեծ պահանջարկ է վայելում արտ երկրում։ Կառավարության առաջնահերթ խնդիրը նոր շուկաներ դուրս գալու համար անհրաժեշտ պայմանների ապահովումն է։ Նախարարության եւ կառավարության կողմից կատարում են համապատասխան քայլեր միջազգային կազմակերպությունների, եվրոպական կազմակերպությունների հետ համատեղ աշխատանքներ են տարվում, որտիսի Հայաստանի Հանրապետությունը ստանա ձուկ եւ ձկնամտեր կարտանելու եվրոհամարանիշ, հավատարմագրված լաբորատորիա ստեղծելուն, որպեսզի կարողանանք Հայաստանի Հանրապետությունից արտահանենք նաև ձուկ Եվրամիության երկրներ։ Առայժմ հայ ձկնաբույծների համար ձկնամթերքների արտահանման ավանդական շուկան ապահովում է Ռուսաստանի Դաշնությունը։ 2009-10 թվականներին Հայաստանի Հանրապետությունից
Ռուսաստանի Դաշնություն զուգ եւ ձկնամտեր կարտահանելու թույլ տվություն են ունեցել 22 կազմակերպություն նախարարության աշխատանքների շնորհիվ 2011-ին եւ 2012-ին այդ ցուցակը ընդլայնվել է դարձել է 29 կազմակերպություն եւ հույսով ենք որ մինչեւ տարվա վերջ այդ ցանկը կավելանա եւ մեր ձկնաբույսները կունենան ավելի շատ հնարավորություններ Ռուսաստանի Դաշնություն զուգ արտանելու քանի որ այսօրվա դրությամբ հիմնական շուկան հանդիսանում է Ռուսաստանի Դաշնությունը մեր նպատակներից մեկը գլխավոր նպատակներից մեկը հանդիսանում է այդ ցուցակի ընդլայնումը ճիշտ է նաև արտանումներ կատարում են այլ ուրիշ երկրներ Ամերիկայի Միացյալ Նահանգներ Արաբական Էմիրություններ Վրաստանի Հանրապետություն բայց հիմնականում շուկան այսօրվա դրությամբ համարվում է Ռուսաստանի Դաշնությունը որտեղ մենք ունենք շատ լուրջ մրցակիցներ Ընթացիկ տարում ռուսական շուկայում ձկնաբուծական որոշ ընկերություններ հիմնախնդիրներ ունեցան, որոնց շտկման ուղղությամբ ձեռնարկվեցին օպերատիվ միջոցառումներ։ 2012 թվականին Ռուսսելխոզ կազմակերպության կողմից հայկական 4 կազմակերպությունների ձկան փորձակնությունների հիման վրա հայտնաբերել էին աղիկային ցուպիկներ։ Մեր կողմից միանգամից օպերատիվ աշխատանքներ կատարվեցին համենայնդեպս դեռ պարզված չէր թե տաղիկային ցուպիկը որ փուլում էր գտնվում միգուցե ինչ-որ պայեստից տեղափոխելու մինչև առևտրային կետերը համենայնդեպս նախարարության կողմից կատարված աշխատանքների շնորհիվ երկու կազմակերպությունը որը խստացված ռեժիմի տակ էր արդեն հանվել են խստացված ռեժիմի տակ, իսկ երկու կազմակերպությունը, որը Ռուսսելխոզ Նազորի կողմից արգելանքի տակ էր դրված, բանակցություններ են տարվում եւ հույսով ենք, որ մոտ ժամանակներս այդ երկու կազմակերպությունը կարողանան արտահանել Ռուսաստանի Դաշնությունը։ Գյուղատնտեսանախարարության կողմից մշակվում է Հայաստանի Հանրապետությունում ձկնաբուծության զարգացման հայեցակարգը, որի աշխատանքները կավարտվեն 2013 թվականին եւ այն կներկայացվի կառավարության քննարկմանը։ Ձկնաբուծությունը Հայաստանում ունի զարգացման լայն հեռանկարայնություն, անհրաժեշտ ներուժ եւ բավարար պաշարներ, իսկ այն խթանելու համար անհրաժեշտ է ապահովել ցածր տոկոսադրույքներով երկարաժամկետ վարկավորում, ինչպես նաեւ հստակեցնել օրենսդրական դաշտը։ Սիբիրախտը ինֆեկցիոն հիվանդություն է, որով վարակվում են եւ մարդիկ, եւ կենդանիները։ Ինչպես կանխարգել են այն։ Խորհուրդ է տալիս համաճարակաբան Արսեն Դանիլյանը։ Հարուցիչը ցուպիկ է, ապրում է, աճում է աերոբ միջավայրում եւ գյուղացական կենդանիներից սիբիրախտով հիվանդանում են խոշոր եւ մանր եղջերավոր կենդանիները, հիվանդանում են խոզերը, հիվանդանում են ավելի զգայունակեն ձիերը։ Սիբիրախտի ժամանակ ուրեմն ունենք սիբիրախտի մի քանի ընթացք, հիվանդության մի քանի ընթացք, ընթանում է կայծակնային, սուր, ենթասուր եւ քրոնիկ եղանակներով, ձևերով։ Սիբիրախտի կայծակնային ընթացքի ժամանակ որպես այդպիսի նշաններ չկան, որովհետեւ հիվանդությունը այնքան արագ կարգով է ընթանում, որ նույնիսկ կլինիկական նշանների բացակայության դեպքում կենդանին անկում է։ Այսինքն հանկարծակի կարող է կենդանին անկում ապրել։ Միակ նշանը, որ վերջնական փուլում մեզ կարող է որոշ չափով իհարկե ոչ լիարժեք հետազոտման առանց հետազոտման դիագնոզ դնել, դա բոլոր բնական անսկերից կենդանիների փրփրախառը արյան արտահոսքն է։ Դա որոշ չափով մեզ թույլ է տալիս կասկածել, որ սա սիբիրախտ հիվանդություն է։ Իհարկե վերջնական պատասխանը դա հանրապետական անասնաբուժական լաբորատորիայի փորձակնությունն է։ Սա կայծակնային ընթացք է, հաջորդը դա սուր տիպն է, հիվանդությունը ընթանում է մի փոքր ավելի երկար, որի ժամանակ հնարավոր են արդեն ի հայտ գալ սիբիրախտի բնորոշ կլինիկական նշանները։ Սուր ընթացքը կարող է տևել 1-2 ժամից մինչև 2 օր, հիմնական նշանները, որով կարող ենք նախնական դիագնոզ դնել, ուրեմն դա առաջինը դա ջերմության բարձրացումն է 41-ից մինչև 42 աստիճան։
շնչառության դժվարացում, ստամոքսի ատոնիա, բոլոր տեսանելի լորձաթաղանթները ցիանոտիկ վիճակում են, կենթանու մոտ առաջանում են նույնիսկ փքանք, ջերմության բարձրացումը տևում է երկար, պահպանվում է ջերմությունը երկար, ու որոշ ժամանակ հետո կենթանու նորից անկում է ապրում. Ենթասուր տիպի ժամանակ կլինիկական նշանները համարյան նույն են, մի տարբերությամբ, որ ենթասուր տիպի ժամանակ հիվանդությունը կարող է տևել մինչև 2-ից 3 օր, ավելի երկար, իսկ քրոնիկական տիպի ժամանակ հիվանդությունը 2-ից 3 ամիս մինչև կարող է շարունակվել. Հիվանդությունը, եթե դիագնոզվում է, ախտորոշվում է վաղ շրջանում, հնարավոր է նաև կենթանու բուժում։ Գոյություն ունի հակասիբիրախտային գերիմուն սիճուկ, երբ հիվանդությունը վաղ շրջանում ախտորոշվում է, ներերակային ներարկվում է հակասիբիրախտային գերիմուն սիճուկ և անտիբիոտիկների հետ զուգահեռ, և կարելի է ստանալ արդյունք, որ կենթանին չի անկում և կենթանին բուժվում է սիբիրախտի ժամանակ։ Հիվանդանում են, ասեցինք, որ նաև մարդիկ, հիմնականում վարակի աղբյուր կարող են դառնալ թե կենթանիների, թե մարդկանց համար, հիվանդ կամ սատկած կենթանիները, իսկ հիվանդությունը տարածողներ կարող են հանդիսանալ գազաններն ու գիշատիչ կենթաթռչունները։ Նաև տարբերակ կա, որ հիվանդանան արյունածուց միջատներից, որոնք կարող են նստել սատկած սիբիրախտով հիվանդ սատկած կենթանու դիակի վրա, այնուհետև կծել մարդուն ու մաշկի ամբողջականության խախտումից հետո հարուցիչը կարող է ներթափանցել օրգանիզմ։ Արոտային շրջանում կենթանիները հիմնականում վարակվում են ալիմենտար ճանապարհով, քանի որ ինքը ասեցի ցուպիկ է եւ արյո պայմաններում է ապրում, հարուցիչը լինում են նաեւ հողում։ Հիմնականում հողում է լինում եւ հողի շերտերում կենթանին արածելու ժամանակ արոտի բացակայության ժամանակ, երբ արդեն արոտի բարձրությունը ցածր է, կենթանին ամբողջ այդ հիմքից պոկում է խոտը, որի ժամանակ նաև բերանի խորոչ է տանում նաև սիբիրախտի հարուցիչը, եւ աղեստամուքսային տրակտի որևիցե մի մասում, եթե կա ամբողջականության խախտված մի հատված, այդ հատվածից ցուպիկը կարող է ներթափանցել օրգանի արյան արյունատար համակարգ եւ հետագա արդեն սիբիրախտի իմ նշած բարդություններով ընդանա հիվանդությունը։ Հիմնականում վարակվում են ալիմենտար ճանապարհով կենթանները, անմիջապես հողի հետ շփումից, ու կվարակվեն նաեւ մսուրային շրջանում, եթե կերակրում են կենթանիները վարակված կերերով, դա նույնպես համարվում է կենթանների համար բավարար պայման, որպեսզի վարակվեն սիբիրախտի հիվանդությամբ։ Գյուղացին կամ ֆերմային տնտեսության ղեկավարը կենթանին անկելու անկման պահից հետո անմիջապես տեղյակ է պահում տվյալ համայնքի անասնաբուժին, իսկ համայնքի անասնաբուժը տեղյակ է պահում Արմավիրի անասնաբուժասանիտարիայի, Սնդի անվտանգության և ֆիտոսանիտարիայի ծառայությունների կենտրոն ՊՕԱԿ, համաճարակաբանին և մարզային տնօրենին։ Ձեռք ենք առնում համապատասխան միջոցներ, մենք անմիջապես մեկնում ենք տվյալ վայրը, առաջի հերթին որ անում ենք, դա եթե կասկածում ենք, որ կենթանի սիբիրախտով հիվանդ է, վերցնում է նմու շականջից, իհարկե վերցնում ենք այնպես, որպեսզի վերցրած հատվածից արյուն չկաթա հողի վրա, և մենք մեխանիկորեն հետագայի համար սիբիրախտի համար օջախ չթողենք այդ տարածքում։ Վերցնելուց հետո փորձաքննություն է կատարվում Արմավիրի լաբորատորիայում, եթե կան կասկածելի նշաններ, ուղարկվում է անասնաբուժական հանրապետական լաբորատորիա։ Պատասխանը գալուց հետո, իհարկե միջև պատասխանը գալը, մենք հսկողություն ենք սահմանում տվյալ դիակի մոտ, որպիսի կենթանին չտեղաշարժվի, արյան թափվելը կանխվի, հետագա վարակի աղբյուր չթողնելու համար։ Պատասխանը գալուց հետո կենթանին, եթե հաստատվել է որպես սիբիրախտով հիվանդ կենթանի, առաջի հերթին այրվում է կենթանու ամբողջ մսեղիքը, ոչ մի բան չի մնում բացարձակապես, այրվելուց հետո խորը հողի շերտը բացվում է, այրված քանակությունը լցնում ենք փոսի մեջ, ծածկում ենք հողի հաստ շերտով, դրանից հետո բիտոնապատվում է ու կատարվում է աղտահանություն կաուստիկ սոդայի և քլորակրի միջոցով։
բարձր տոկոսանելու ծույթով ախտանում է տվյալ տարածքը հետագայում նորից վիրախտի օջախ չթողնելու համար։